Հիմնական մի շարք սապորտիստներ, օրինակ ասենք Տիրախի խոսման կամ շարքից դուրս գալու հավանականությունը, խոսման աստիճանը կամ շարքից դուրս գալու աստիճանը, շեղման աստիճանը, ես ինչ իմանամ ինչի մասին է եղել խոսքը վարչապետի խոսքի մեջ, չեմ կարող մեկնաբանել, քանի որ ես չեմ տիրապետեմ այն մտահոգությունը կամ ինչի համար վարչապետի նկատումներ ասելով պաստակով այդ վարչապետ յուղեր կամ իրեն կամ մասնակիցներին։ Բարբերաբար իրանք ունեն տեխնիկական փաստաթղթերով սուզումների կարգ գոյությունի ռեկլամենտ եւ այլը, որը միշտ կատարվել է։ Այդ որոնք կատարվում են նաեւ ասալ մասնագետներ հավելելով Ռուսաստանի Դաշնությունից։ Այսինքն ըստ էության զենքի օգտագործման եւ դրա որակի հետ կապված հարցեր չեն եղել։ Երբևէ չի դրվել, որ զենքը չի աշխատում։ Ես չեմ հիշում այս բան իմ ժամանակ։ Բոլոր աշխատող սարքերը բնավորությունը փչանան ինչ որ ժամանակ կամ ինչ որ ռեսուրս ծախսելուց հետո։ Ես ի՞նչ կարող եմ ասել իմացես։ Բայց Իսկանդերը որևէ ռեսուրս ծախսել է միջև այդ։ Ես դեպքում ռեսուրսը ծախսել չի նկատվում։ Նկատում եմ զենքը որ զորավարությունների ժամանակ անում օգտագործում ենք, քշմենք ու սուսանենք առնակազմեն դա ռեսուրս չի։ Այսինքն դրա հետևանքով զենքը կարող է նաև դառնալ ոչ պետքական։ Նաև զենքը տեղտապես չի օգտագործում, տեխնիկան նույնպես կարող է փչանալ։ Տեխնիկան կարող է փչանալ նաև առնակազմի ոչ թե շահագործման արդյունքով, կարող է փչանալ վթարի արդյունքով, կարող է փչանալ ինչ որ բարերային արդյունքների, ասենք երկաշարժերի, երկրների արդյունքով եւ այլն։ Այսինքն ավելի շատ զորավոր է լինում։